Հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, գիտեք թե ինչ առիթով ենք մենք այսօր հանդիպում, տեղի ունեցել նախարարի փոփոխություն և որոշման հանգամանքները տեղի ունեցել հրապարակային, այնպես որ դրա հետ կապված ես կարծում եմ հավելյալ որևէ բան ասելու կարիք չկա. Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Աշոտ Հակոբյանին, պաշտոնաթող նախարարին համատեղ աշխատանքի համար և մաղթել հաջողություններ, և ուզում եմ շնորհավորել նոր նախարարին պարոն Արշակյանին և հաջողություն մաղթել. Պարոն Արշակյանը մինչ այս տրանսպորտի և կապի նախարարի առաջին տեղակալներ և մեր կառավարությունում համարվում էր և պիտի առավել ևս հիմա համարվի. Հայաստանը տեխնոլոգիական երկիր դարձնելու քաղաքականության իրականացման թիվ մեկ պատասխանատուն։ Իհարկե մենք հետագայում պետք է մտածենք այս պատասխանատվությունը առավել արդյունավետ դարձնելու կառուցվածքային մեխանիզմների լրամշակման վերաբերյալ, բայց ընդհանուր առմամբ մեր խնդիրը շատ հստակ է ձևակերպված։ Մենք խնդիր ունենք Հայաստանի Հանրապետությունը, ինչպես մի փոքր կոպիտ երևի ձևակերպում ենք, բայց կարծում եմ այդ ձևակերպման սրությունը չի խանգարում, այլ ընդհակառակ օգնում է, որպեսզի մենք ավելի լավ պատկերացնենք մեր առաջադրանքը։ Մեր խնդիրն է Հայաստանը ագրարային, գից հանքարդյունաբերական և գից խաղադրույքներ կատարող երկրից վերածել բարձր տեխնոլոգիական արդյունաբերություն ունեցող երկրի, արդյունաբերական երկրի, և այս հարցում կապի, տրանսպորտի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության դերը հաճախ մենք մոռանում ենք նախարարության անվան այս վերջին կարևոր հավելումը, բայց տվյալ դեպքում նաև պարոն Արշակյանի նշանակմամբ այս հավելումը պետք է ավելի առաջ մղվի։ Իհարկե շատ կարևոր է նաև կապը նույնպես տեխնոլոգիաների հետ առնչվում է, և մեր մոտ տրանսպորտը նույնպես, տրանսպորտի կազմակերպումը նույնպես պետք է լինի տեխնոլոգիական։ Ընդհանրապես 21-րդ դարում սկսած գյուղատնտեսությունից վերջացրած աշխատանքի կազմակերպման պետք է լինի տեխնոլոգիական, և ես ուզում եմ ընդգծել նաև կառավարման թվայնացման չափազանց մեծ կարևորությունը, և ընդ որում ես ուզում եմ, որ այստեղ շփոթություն չլինի, երբ որ ասում են գյուղատնտեսությունը տեխնոլոգիական, դա չի նշանակում, որ գյուղմթերքը պետք է լինի էկոլոգիապես ոչ մաքուր։ Ընդհակառակը մենք տեխնոլոգիաները պիտի կիրառենք, որպեսզի մեր գյուղմթերքը լինի տեխնոլոգիապես բնապահպանական առումով ավելի մաքուր, որովհետև Հայաստանը մաքուր սննդի երկիր պետք է լինի, և ուզում եմ հիշեցնել, որ տնտեսական առաջընթացի մասին, կառուցվածքի մասին մեր պատկերացումների մեջ առանցքային տեղ է զբաղեցնում Էկո Հայաստանի, այսինքն Կանաչ Հայաստանի հայեցակարգը, և տեխնոլոգիաները երբեք և որևէ դեպքում չի կարելի հակադրել բնությանը, բնապահպանության։ ընդհակառակը մենք այս ամենը դիտարկում ենք մեկ ընդհանուր հայեցակարգի մեջ։ Ուզում եմ հաջողություն մաղթել պարոն Արշակյան ձեզ և նախարարության ողջ անձնակազմին։ Գիտեք, ես ուզում եմ անկեղծ լինել, այս ընթացքում տարբեր տեղերում լինում են դրսևորումներ, որոնք մեզ ստիպում են, որ նաև նախարարություններում, ես չեմ ուզում ասել տեղ-տեղ, չեմ ուզում ասել սաբոտաժի, բայց ինչ-որ պաուզայի դրսևորումներ եմ ես տեսնում, որ այս սպասենք, տեսնենք ինչ լինի, կամ չգիտեմ ինչի սպասենք։ Ես մի անգամ կառավարությունում տեղի ունեցած խորհրդակցության ժամանակ մի բարձրաստիճան պաշտոնյայի ասացի, որ իզուր մի սպասեք, որովհետև այն ինչի սպասում եք տեղի չի ունենալու, որովհետև Հայաստանի Հանրապետությունում ժողովրդի հաղթանակը անշրջելի է, և ինչքան շուտ սա գիտակցենք, այնքան լավ բոլորիս համար։ Այսինքն ակնհայտ է, որ մեր կառավարությունը
Ակնհայտ է, որ հեղափոխությունը ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վերջին միջազգային հարցումների համաձայն 92%-ից ավելի աջակցություն։ 92%-ից ավելի աջակցություն։ Եվ ես կարծում եմ, որ այս փաստը եւ մյուս փաստերը պետք է մեզ բոլորիս հուշեն, որ պետք է այդ հին էջից դուրս գալ ընդամենը, բայց ելի եմ ասում, եթե կպարզվի, որ կան մարդիկ, ովքեր չեն ուզում հին էջից դուրս գալ կամ չեն կարող հին էջից դուրս գալ, ուրեմն մենք կփակենք հին էջը եւ այդ մարդիկ նույնպես կմնան հին էջում, Աստված իրենց հետ, մենք բոլորին հաջողություն ենք մաղթում իրենց գործերում, իրենց կյանքում, իրենց առօրյայում, բայց Հայաստանը իսկապես ազատ եւ երջանիկ դարձնելու ճանապարհին մեզ չի կանգնեցնի ոչ ոք եւ ոչինչ։ Ես ուզում եմ, որ մենք բոլորը շատ հստակ գիտակցենք եւ մենք խնդիր ունենք ի վերջո այս ամենի շուրջ եւ այս հանուն այս ամենի համախմբել մեր ժողովրդի, մեր ազգի ողջ պրոֆեսիոնալ ներուժը։ Մեզ համար բացարձակապես կապ չունի, մենք չենք ընկնելու, ենթադրենք մարդկանց մեղադրանքներ ներկայացնենք միայն այն բանի համար, որ ենթադրենք երկար տարիներ աշխատել են այս կամ այն կառավարության օրոք, այս կամ այն քաղաքական թիմի հետ, բացարձակապես դա կապ չունի։ Մենք առաջնահերթությունը մեր գործունեության մեջ պետք է տրվի առաջին հերթին պրոֆեսիոնալիզմին եւ պետությանը հայրենիքին ծառայելու պոտենցիալին, եւ այդ ծառայության կարիքը իհարկե ունի մեր կառավարությունը, մեր ժողովուրդը եւ մեր պետությունը, եւ ես մեզ բոլորիս հաջողություն եմ մաղթում այդ ծառայությունն իրականացնելու գործում։ Շնորհակալ եմ, պարոն Արշակյան, խնդրեմ երկու բառ դուք ասեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, շնորհակալություն մեծ վստահության համար, եւ նաեւ շնորհակալություն ոչ թե նրա համար, որ այս պաշտոնը առաջադրվել նշանակվել, այլ նրա համար, որ ստացել եմ հնարավորություն այլ ավելի մեծ ներդրումով ծառայելու իմ հայրենիքին, և իմ մոտեցումը միշտ այդպիսին է եղել, անկախ իմ աշխատանքի վայրից։ Ձեր հղաց մեսիջները շատ հստակ են, ոչ մի տողապակեր չկան, շատ պարզ են, և ձեզ 10 տարուց ավելի ճանաչելով կարծում եմ, որ այստեղ որևէ տարանթերցում կամ տողապակեր մանգալու որևէ մեկը խնդիր չի տեսնելու։ Մենք աշխատելու ենք առաջնահերթությունները դնելով ինքնաառաջադրման, ինքնադրսևորման, նախաձեռնություններ վերցնելու եւ աշխատանքները իրականացնելու արդյունավետության գնահատման շատ հստակ սկզբունքներով առաջնորդվելով, քայլ առ քայլ, բայց շատ վստահ տանելու ենք մեզանից յուրաքանչյուրից կախված աշխատանքը առաջ, եւ դա է լինելու չափելիության սկզբունքները, ոչ թե որևէ կուսակցության պատկանելությունը կամ ոչ պատկանելությունը։ Ես վստահ եմ, որ մեր թիմը կարողանա այդ առաջադրանքները հստակորեն առաջնանել, և ամեն մեկը պետք է զգա իր վրա, յուրաքանչյուրի վրա դրված պատասխանատվությունը։ Եվս մի անգամ շնորհակալություն և բարի երթ մեզ բոլորիս։ Շնորհակալ եմ, շատ կարևոր գաղափար միտք ասցիք նախաձեռնության մասին։ Կարծում եմ, որ մեր պետական համակարգը պետք է աշխատի ոչ թե այն տրամաբանության, թե այսպես ասած վերևից գաղափարները կգան, չեն գա, ուրեմն ոչ մի բան անելու չկա։ կարծում եմ, դա փոխադարձ շարժում պետք է լինի, և այդ գաղափարները պետք է գեներացվեն և նախարարություններում, և գիծ կառույցներում, և կառավարությունում, աշխատակազմում, ամենուր, որովհետև հիմա իսկապես շատ կարևոր է, որ այդ գաղափարները, որոնք առաջ են քաշվում, նաև շատ արագ դառնան իրականություն, կամ առնվազն դրանց իրականացնելու ուղղությամբ շատ կոնկրետ քայլեր կատարվեն։ Կրկին անգամ մեզ բոլորիս հաջողություն եմ մաղթում, շնորհակալություն։